պատմության ինչ-որ մի տոկոս միշտ կա։ Մենք տեսնում ենք, որ քաղաքակիրթ և հարուստ երկրներում բռնություն չափաբաժինը չի պակասում ծավոք սրտի։ Ինչ վերաբերում է բժշկի հանդեպ բռնությանը, վերջերս ընդունվեց մի առաջադեմ մի օրենք, որը թույլ կտա մասնագիտական պաշտպանվածություն տրամադրել բժշկներին։ Այսքանը երևի չէ, այսքան։ Սպասվում է նաև բժիշկների դիմանացում, հա, հաճախ կարող է մարկալով, ինչ ասել, քանի բժիշկ են դառնալու կրճատելու Հայաստանում։ Դու գիտեք, մենք բժիշկների թվի կրճատման նպատակ չենք դնում և այդպիսի ցուցանիշներ մեզ մոտ չկա։ Մենք գիտենք, որ այսօր Հայաստանում կա մոտավորապես 600-ից 700 թափուր աշխատատեղ բժիշկների։ Դրա հետ մեկտեղ մենք ունենք բժիշկներ, որոնք ոչ լրիվ ծանրաբեռնվածություններով են աշխատում իրենց հիմնական աշխատատեղը, կամ էլ ընդհանրապես առանց որևիցե ծանրաբեռնվածության։ Մեկ-մեկ բժիշկին, եթե ուզում ես հանդիպես աշխատանքի տեղը, պետք է գնել մինչև ժամը 12:00-ից 3:00, որտեղ հետո ինքը արդեն այնտեղ չի լինում։ Մեր խնդիրը վերադասավորել մեր ուժերը, վերադասավորել մեր ռեսուրսները այնպիսով, որ մենք ունենանք 70-80% ծանրաբեռնվածություն ամեն մի աշխատող միավորին։ Այսինքն թոշակառու թոշակառու բժիշկներին ինչ է սպասվում, հա, շատ բժիշկները կրճատվելու են նրանք, նրանք գնալու են թոշակի։ Դա կրճատում չի համարվում։ Իսկ վերադասավորում ինչ է ենթադրում պարոն Արթունյան։ Տեսեք, եթե մի հիմնարկում պարզվում է, որ 60 բժշկի տեղ է պետք, 48-12 բժշկին առաջարկում է վերապատրաստում։ Ես ասեցի, որ մենք ունենք թափուր աշխատատեղեր։ Թափուր աշխատատեղեր մենք ունենք և Երևանում, և մարզերում։ Եթե մարդուն, եթե մասնագետին առաջարկում է իր մասնագիտությամբ մի այլ աշխարհագրական տեղ տեղափոխվել և նա չի ուզում փոխել իր բնակության վայրը, իրենք առաջարկվի մասնագիտությունը փոխել կամ այլ մասնագիտություն անցնել, որպեսզի այդ վայրում աշխատանք չարի։ Դա ևս արտառոց երևույթ չի։ Մենք բոլորս գիտենք և ամերիկյան և եվրոպական գրականությունից, որ գրքի հերոսը, պատմվածքի հերոսը երևի թե 2-3 տարի մեկ իր կարիերայի հետ միասին ապրելու տեղ է փոխում։ Հիմա կոնկրետ բժշկին ինչ մասնագիտություն կարող առաջարկել, որ փոխի մասնագիտություն։ Մենք ունենք մի շարք մասնագիտություններ, որոնք այսօր երկրում ընդհանրացած են, դա և հոգեբուժների մասնագիտությունները, և պատանատոմների մասնագիտությունները, և լաբորատորիաների բժշկների մասնագիտությունները։ Մարզերում մենք ունենք անեսթեզիոլոգների, գինեկոլոգների, վիրաբույժների պակաս։ Այո, մասնագիտություն, նորից բժիշկ։ Հանքարդյունաբերություն չեք դա։ Նորից բժիշկ, բժշկական մասնագիտություն։ Պարոն Արթունյան, ձեր ոլորտին դրամադրվող ծախսերը կրճատել են, սակայն տեսակետ կա, թե դա ծառայությունների մատուցման որակի վրա չի ազդելու, որովհետև ինչ-որ նոր մեխանիզմներ եք համաշխում, ինչ մեխանիզմների մասին է խոսքը, ինչ գործողություններ պետք է արվեն, որ հանրությանը մատուցվող ծառայությունների որակը չպակասի։ Օրինակ, հատկապես մեզ մոտ խնդրահարույց են պոլիկլինիկաները տեղամասային, նաև այդ մասով, հա, այդ ես համոզված եմ ուղղակի, որ մատուցվող ծառայությունների որակը չի ընկնի և չի փոխվի մի պարզ պատճառով։ Դա ոչ գումարային, ոչ գնային, և կախված չի ծառայության արժեքի հետ։ Բժիշկը միշտ աշխատում է մաքսիմալ տրամադրելով իր գործին, և նույնիսկ եթե իրեն ընդհանրապես ոչ մի բան չեն վճարում կամ վճարում ավելի մեծ գումար, նա անում է այնպես, ինչպես կարողանում է, ոչ ավելի վատ և ոչ ավելի լավ։ Այդ առումով ես կարող եմ ասում, որ մատուցվող ծառայությունների որակը չի ընկնի։ Ուրիշ, որ մենք օգտագործում ենք բժիշկների ոչ նյութական ռեսուրսը, այսինքն հղում ենք անում իրենց պատրիոտիզմի, հայրենասիրության և իրենց հումանիստիկ իդեալների վրա։ Այստեղ մենք պարտք ունենք բժիշկների հանդեպ, որը ես հույս ունեմ հասարակությունը ժամանակի ընթացքում կմարի։ Պարոն Արթունյան, դուք ինչով եք բացատրում Հայաստանում մահերի թվի աճը, հնարավոր է, որ բժշկական ծառայությունները հասանելի չեն մարդկանց, մարդիկ հիվանդությունները ականջի ետևեն գցում չեն գնում բժշկի, դրա համար մահերը ավելացել են։ Ես տեղեկացված չեմ մահերի թվի աճի մասին։ Պարոն նախարար, իսկ կրճատված հատկացումներից ինչն է տուժելու բժշկական առողջապահության ոլորտում, այսինքն ինչի հաշվի է, 5-8 միլիարդով կրճատվել է առողջապահության բյուջեն։
Պետք է ասել, որ թիվը վախեցնող է, բայց այստեղից 1.3 միլիարդը մի քիչ ավելի մեծ գումար նախորդ տարի օգտագործվել էր Վանաձորի բժշկական կենտրոնի կառուցման և արդիականացման նախագծում, նախագիծ, որը ավարտվել է, մենք ուղղակի ավարտել ենք աջակցություն և 1.3 միլիարդ դրամը այստեղից է դուրս եկել։ Մնացած 4.5 միլիարդ դրամից մոտ 1.2 միլիարդ դրամը դա այն գումարներն են, որոնք տնտեսվել են հիվանդությունների կանխարգելման կենտրոնի կողմից, իր կողմից կատարված օպտիմիզացիայի հետևանքով։ Այստեղ մենք ունենք մոտ 4 անգամ կենտրոնացում ծառայությունների, իրենց որակի բարելավում, այն նրա հաշվին, որ Միացյալ Նահանգների կառավարության օգնությամբ արդիականացվել է Երևանի և 4 մարզերի կենտրոնները և շարունակվում է այդ պրոցեսը։ Մնացած մասերով մենք ուղղակի խոշորացնում ենք թաղամասերը ամբուլատոր 2000 բնակչի փոխարեն կցագրված կլինեն ընտանեկան բժիշկներին 2200-ը, այստեղից էլ մենք ունենք բավական զգալի տնտեսում, այսքանը երևի թե հիմնական ծրագրերը, ինչպես լսեցիք նոր ներկայացումից, չեն տուժե, և եթե մենք ունենք կանխատեսում, որ ձիաբետով հիվանդությունները կավելանան, մենք ավելացնում ենք այս ուղղությամբ ներդրումները տեղորակ ձեռք բերելու համար։ Եթե մենք կանխատեսում ունենք, որ 13%-ով ավելանալու է մեր պահանջարկը դիալիզին ուղղությամբ, մենք ավելացնում ենք գումարը դիալիզի ուղղությամբ։ Ուրիշ բան, որ մենք խնդիր ունենք այսօր ներդրումների առողջ ապրելակերպի մեջ, և նախարարությունը տրամադրված է այս մասով գումարի սակավությունը լրացնել միգուցե դրամաշնորհների կամ հասարակության կողմից ինչ-որ ֆոնդերի միջոցով։ Պան ախորը, քանի որ այս միջոցով զգալի կրճատումներ են եղել, միգուցե դա, չգիտեմ, ֆինանսական սղությամբ է պայմանավորված, սա նշանակում է, որ ձեր նախորդը այսպես շրջան ամարտունավետ ծախսեր է իրականացրել և իսկապես այդքան զգալի կրճատելու անհրաժեշտություն կար։ Այնպես չի, որ երկրի վիճակը շատ լավ էր։ Ես ասեմ, երկրի առողջապահական իդեալական բյուջեն մեր երկրի, որպեսզի բոլոր ծառայությունները լինեն բնակության համար անվճար, ամբողջ բնակության համար, կազմում է մոտավորապես 280 միլիարդ դրամ։ Այսօրվա 80 միլիարդ դրամը դա կոմպրոմիս է մեր հնարավորությունների և մեր պահանջարկի միջև։ Անցյալ տարվա բյուջեն 5 միլիարդով ավել էր, և դուք տեսնում եք, որ 280 և 80 միլիարդի հաշվարկով 5 միլիարդ դրամը սկզբունքորեն ոչ մի բան է։ Չեմ կարող ասել, որ իմ նախորդը շռայլում էր, առավել ևս, որ նախկինում ևս մենք 3 տարի շարունակ ունենք առողջապահական բյուջեի կրճատումներ։ Ուղղակի, երբ որ պետության վիճակը տնտեսապես բարվոք էր, պետությունը, կառավարությունը բարձրացնում էր բյուջեն։ Երբ որ ինչ-որ գումարներ պետք են, որպեսզի մեծացվեն կապիտալ ծախսերը, որպեսզի նոր շունչ տրվի մեր տնտեսական կյանքի մեջ, ինչը ժամանակին կբերի ևս առողջապահական բյուջեի մեծացմանը, մենք որպես մի անդամներ ենթարկվում ենք այդ դիսցիպլինային։ Դուք կարևոր եք ֆինանսական մենեջմենթը շատ կարևորում եք, դրա համար եմ ասում, գուցե դա մենեջմենթի փոփոխության արդյունքն է, ինչն է սխալ մենեջմենթը իրականացվում։ Մենք չենք կարողանա 85 միլիարդով կատարել 280 միլիարդի խնդիրներ, բայց 85 միլիարդով մենք կարող ենք արդյունավետության բարձրացման հաշվին շատ ավելի բան անել, քան 80 միլիարդ, բայց այսօր երկրին այդ գումարը պետք է, և մենք կանենք ամեն ինչ, որպեսզի չվատացնելով սպասարկումը այս 80 միլիարդի մեջ տեղավորենք։